կարող եք գնալ։ Մինչև կանդրադառնամ։ Գիտեք, սա նշեմ, որպեսզի վարորդի մասնակիցները ավելի պարզ լինի, սա եւ մեղադրանքի կողմից, եւ առավել եւս պաշտպանական կողմի համար բնականաբար ավելի գերադասելի է, որ մենք ծավալը սահմանենք, հնարավորինս շուտ մտնենք դատաքննության փուլ։ Սա նաև մեղադրանքի կողմի եւ պաշտպանական կողմի շահերից է։ Ուրեմն ես հայտարարություն եմ անելու։ Ինչ որ դուք ասում եք, ճիշտ չի։ Որովհետև Երբ որ ասեմ ինչու ճիշտ չի։ Երբ որ Ասեմ ինչու ճշտություն եք ճիշտ չի։ ցանկանում անելու, դատարանը պետք է թույլտվություն տա։ Ես թույլտվություն չեմ տալու, երբ պաշտպան Խուդոյանին եմ լսում։ Հարգելի սրբազան, ամենայն հարգանքով դեպի Չէ։ ձեզ, այս պահին ես թույլ չեմ տալիս, պաշտպան Խուդոյանը պետք է, եթե ցանկանում է ներկայացնի ծավալի հետ կապված, խնդրեմ այս պահին ներկայացրեք ծավալի հետ Մենք կապված։ ծավալի հետ կապված Այլ խնդիր հարցերի, չունենք ներկայացնել։ Այլ երբ որ կհասնենք այլ հարցերին, խնդրեմ այլ հարցերի շրջանակներում ներկայացրեք այն ինչ որ կցանկանաք վերաբերելի Թույլ կլինի տվեք քրեական ինձ ասեմ, գործին։ պատվարժան դատարան, մենք ծավալի հետ կապված խնդիր չունենք ներկայացնելու։ Այն ինչ որ տեղի է ունեցել մինչև հիմա, դա բավարարից էլ բավարար է, մեկ։ Երկրորդ, այն ինչ որ մեղադրող կամ ինչպես Գոշը ասում է, ամբաստանողները ներկայացնում են, իրենք չներկայացրեցին ոչ մի բան։ Այս ամբողջը, էլ եմ կրկնելու, բացարձակ արժեք չունի։ Դուք հիմա նստած ուղղակիորեն ժամ եք լրացնում։ Այդքանը։ Ուրեմն ձեր Վիրավորական չի։ Ուզում եք վիրավորական արեք, այսքան վիրավորելուց հետո Մի փորձեք ինչ նման ուզում եք ձևով արեք։ շարունակել, նստեք։ Չէ, մի ոչ թե մի Մի փորձեք։ փորձեք նման ձևով Փորձելու եմ, շարունակել։ ոչ թե փորձելու եմ, այլ Եթե շարունակելու եմ։ փորձեք, ուրեմն դատարանը համապատասխան միջոցներ Միջոցներ կիրառեք, ինչ ուզում Նստեք եք հիմա այս կիրառեք։ պահին։ Պաշտպան Խուդոյան, լսում ենք ձեզ։ Նախ եւ առաջ։